Ինձ համար ակնհայտ է, թե ինչպես մեր ընտրությունները եղել են հակասահմանադրական եւ հակաիրավական, ինչպես Հայաստան-Թուրքիա արձանագրությունները, Մաքսային միության հայտարարությունը եւ մնացած այլ ուղություններով այս չնդրված իշխանության քայլերը, նույնպես այստեղ հակասահմանադրական որոշում է գայացվել, այս օրինակից օրենսդրությունը չի համապատասխանում սահմանադրության, բադրանք դածել, որ սահմանադրական դատարանը վերջնական դրական որոշում կդա արան ժողովրդի ճնշման, դա մանկամտություն կնի եւ դրա համար այստեղ խաչմերուկ է իրավունքի օրինական պայքար եւ քաղաքական քաղաքացիական ճնշման միջեւ եւ գարձում որ այդ բանաձևը որ այսօր գործում է հաջողակ է ես չեմ որ պիտի որոշեմ այս հարցը ոչ որևէ այլ գուսակցական կամ քաղաքացիական անգամ ներգրավիչ ժողովուրդը ասել է որ մենք ազդվում ենք բացասապար այս օրենքի կողմից ագնհայդորեն հագասում է սահմանադրության եւ միգուցե այն Հայաստանում որ դառնա իրավական 20 տարի հետո լինի գայուն ժողովրդավարական իրավական երկիր, ինչու՞ չէ, մտածենք դրա մասին, բայց այն որ այս քայլով երդասարտյան փողերը պիտի վերցվեն մենեջերների միջնորդների միջոցով դարվեն արդերգիր, որպեսզի ինչ որ միջոցանակ շա հայթայթի իր համար շահույթ, միշտեր այս երդասարտները պետք ունեն իրենց խնայողությունները, պետք ունեն իրենց ընտանիքի ապրուստի փողը հիմա եւ այսօր։